Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարական է տվել, ոչ թե դասական ձևով, ինչպես որ ամբողջ աշխարհն է հաստանում, այսինքն մի ձախողված ծրագրի համար կամ խորհրդարանում խնդիր ունենալու համար, այլ ուղղակի մեր այդպես ասած համանդրություն գրողները ուղղակի չեն պատկերացնում, որ Հայաստանում կարող է այդպիսի իրավիճակ լինի, երբ որ ժողովուրդը կունենա մի կարծիք, այն ուժը, որ իրեն համարում է մեծամասնություն պարլամենտում ապրի դուրիվ այլ կյանքով։ Մենք այդպիսի իրավիճակում ենք և ցավոք միակ օրենքին համապատասխան քայլը լուծարելու այդ ազգային ժողովը, դա սա է, որը որ Նիկոլ Փաշինյանը որոշեց օգտագործել։ Իհարկե դա լավ չէ, որ մենք ունենք միայն այս տարբերակ, ամբողջ աշխարհում ցանկացած ինստիտուտ առնվազն ինքնալուծարվելու իրավունք ունի, ինչպես որ նախագահը ունի հրաժարական տալու իրավունք, ինչպես որ դատավորը, ցանկացած մարդ, այդպես էլ ազգային ժողովը որոշ դեպքերում կարող է այդ իրավունքը ունենալ։ Հիմա ինչ վերաբերում է վտանգներին, ճիշտ ասած ես վտանգներ չեմ տեսնում զուտ կապված, թե որ ուժը ինչ տոկոս ունենա ազգային ժողովը։ Մենք չպետք է մոռանանք մի բան, մենք գնում ենք չնայած խորհրդարանական արտահերթ ընտրությունների, բայց գնում ենք նախագահական ընտրությունների տրամաբանության։ Մենք գնում ենք ընտրելու պետության առաջի դեմքին, ժողովուրդը այդպես է պատկերացնում, եթե որևէ քաղաքական ուժ այլ ձևով է պատկերացնում, ուրեմն ինքը մնացել է նախկին դարաշրջանում, որովհետև այսօր հեղափոխության ժամանակ և հետ հեղափոխական տրամաբանության մենք մինչև հիմա լուծում ենք Հայաստանի Հանրապետության լեգիտիմ պետության գլուխ ունենալու հարցը։ Ինչպես հետագայում մենք կլուծենք այդ հարցը, որ խորհրդարանական ընտրությունները իրոք դառնան խորհրդարանական, դա այլ հարց է, ինձ թվում է այն մեծամասնությունը, որը որ կընտրվի ազգային ժողով, այդ հարցը լուծելու է։ Ինչ վերաբերում է անդիմություն կլինի, թե անդիմություն չի լինի, գիտեք ինչ, նույնիսկ այն սամանդրական թեզը, որ ես անհետետ եմ համարում, կամ եթե մեղմ ասեմ ոչ այդքան տրամաբանական, երբ որ հստակ գրված է, որ 70%-ի շեմից ավել որևէ ուժ չի կարող ունենալ և մնացած 30-ը ենթադրվում է, որ դա կլինի անդիմություն, դա միայն ենթադրվում է։ Գիտեք ով ասեց, որ այդ 30%-ը կբաշխվի հենց ընդդիմադիր ուժի մեջ, ով կլինի, որ ով է ասում, որ մեզ մոտ երկրորդ ուժը, որը որ եղել է նախորդ խորհրդարանում, եղել է ընդդիմադիր և կլինի արդյոք դա ընդդիմադիր։ Որոշ դեպքերում մեզ մոտ, գիտեք, ընդդիմությունը, որը որ մեծ թիվ ուներ, իրեն համարում են այլընտրանքային իշխանություն, ինչպես որ օրինակ շատ հաճախ Բարգավաճ Հայաստանը ասում։ Համար ես այստեղ վտանգներ չեմ տեսնում, ես այս իրավիճակը համեմատում եմ շատ երկրների հեղափոխական իրավիճակների հետ, մեր երկրի 88-թվականի Ղարաբաղյան շարժման հետ, երբ որ շարժումը մտել էր խորհրդարան, բայց հետագայում հիմնական ընդդիմությունը հենց շարժման մեջից է դուրս եկել։ Նաև որոշ դեպքերում իհարկե անձնական որոշ տարբեր մոտեցումների պատճառով, որոշ դեպքերում իրոք քաղաքական տարբեր ռազմավարական թեզերի պատճառով, դա իրական չէ, ես համոզված եմ, որ մեզ մոտ հետագայում կունենանք մենք ընդդիմություն այդ ժամանակ, երբ որ կստեղծվի այն քաղաքական դաշտը, որտեղ որ հնարավոր է, որ քաղաքական գործիչները ձևավորեն և քաղաքական ուժերը ձևավորեն։ Ինձ թվում է, որ բոլորը Հայաստանում նույնիսկ հանրապետական կուսակցությունը կհամաձայնի, որ Հայաստանում քաղաքական դաշտը դասական ձևով ձևավորված չէ։ Եվ ձևավորված չէ ոչ միայն քաղաքական դաշտում, այլ նաև հասարակության մեջ։ Չկան հասարակության մեջ շերտերը, որոնք իրոք հասկանում են, թե որ քաղաքական ուժը իրենց շահերը հիմնականում դալինում են քաղաքական աշխարհում, սոցիալական բնույթի, որոշ դեպքերում էթնիկական կամ ռեգիոնալ, դա երրորդական է, բայց առայժմ չկա։ Ես հուսով եմ, որ դա կստեղծվի և այդ ուժը, որ այսօր արդեն հասկանում է այս խնդրի, ոնց ասեմ, նոնսենսը, անդրամաբանությունը կփորձի լուծել նոր սամանդրության մեջ, նոր օրենսդրական համակարգի մեջ այս հարցը։ Մի չարաշահի մի նախադասություն ասեմ, նաև
Ինքնավարման հարցելուցի ճիշտ հասկացա։ Չէ, սամանդրական ձևով լուծելու նորմալ մոդելը։ Նայեք մեր մոդելը ձեզ ասեմ, հա։ Մի իմ կոլեգան ասեց, այդպես վերլուծելով Հայաստանի իրավիճակը, ինքը ասեց, եթե վարչապետը չունի մեծամասնություն քաղաքական ուժերի խորհրդարանում, նշանակում ինքը վարչապետ չէ, նշանակում ինքը նախագահ։ Եվ փաստորեն մենք նաև կա մի իրավիճակ ենք ստեղծել, որտեղ որ նախ մենք չէ, այսինքն ես գոնե միշտ դեմ եմ եղել, մենք ստեղծել ենք մի իրավիճակ, որտեղ 60 հոգի, որոնք ամենևին քաղաքական գործիչներ չեն, ամենևին քաղաքական ուսապության հստակ ձևով ներկայացուցիչներ չեն, եւ դուք տեսնում եք իրենց հայտարարությունները, մի զարմացեք, որ մեկը այս ճամբարից մյուս ճամբար է ծախում, ինքը ծրում է ոչ տրամար, որ ինքը դավաճան է կամ ինչպես են ասում, արմետ եւ այլն, որտեղ ինքը քաղաքական գործիչ չէ, որտեղ ինքը իր էությամբ ֆունկցիոներ է, իրենց Սերժ Սարգսյանը նշանակում է այս պաշտոնին, հիմա ինքը մտածում է, որ Սերժ Սարգսյանի փոխարեն այլ մարդ է այդ իրավունք ունի նշանակելու այլ պաշտոն, եւ մենք ուրեմն չպետք է տանք մեր երկրի բոլոր ճյուղերը, բոլոր այդպես ասած իշխանությունը այդ 60 հոգուն, որոնք քաղաքական գործիչներ չեն, խորհրդարանում 60 հոգի ասելով դա մեծամասնությունն է, որը որ ընտրում է վարչապետ, որը ընտրում է նախագահ, որը ընտրում է սամանդրական արտարադատության խորհուրդ, որը ձևավորում է դատական իշխանությունը, որը ընտրում է սամանդրական դատարանի նախագահին, որը անում է ամեն ինչ, այսինքն Հայաստանում իշխանությունը պատկանում է ոչ թե ժողովրդին կամ որևէ քաղաքական ուժի, այլ 60 հոգուն, որոնք սովորաբար նաև անձնական դրդապատճառներով քվեարկում էին, սրբում էին այդ կոչակը։